Ջորջան, գերեք հայ հանրությունը ուրախություն էր ապրում կապված մեր 15 գերեվարված եղբայրների վերադարձի հետ։ Բայց երեք ընդդիմադիր դաշտում սուք ու ողբեր էլի կապված մեր 15 գերեվարված եղբայրների վերադարձի հետ։ Չէ, բայց պետքա խոսալ, էլի։ Ու շատ տարօրինակ իրադրություն է ստեղծվել, փաստորեն այնպիսի տպավորություն էր, որ ընդդիմությունը կամ հաշվարկել էր, կամ ցանկանում էր, կամ երաշխիք էր ստացել, որ գերիները գոնե առաջիկայում չեն վերադառնալու։ Եվ հիմա էլ սուք ու շիվան են դրել, թե բա մեր քարտեզները տվել են, մեր ունեցած չունեցածը տվել են, բոլորին կարելի էր վերադարձնել եւ այլն եւ այլն։ Ժորժան, ես դուք պետք է իմանաք, որ ես երեկ հայտարարեցի, այո, ականապատ դաշտերի քարտեզներ վերադարձվել են Ադրբեջանին, բայց տպավորություն եմ փորձում ստեղծել, թե մենք ինչքան ունենք, բոլորը վերադարձվել է, ամենևին այդպես չէ, վերադարձվել է մի փոքր մասը, բայց ոչ, չեմ կարող ասել ոչ շոշափելի մասը, այսօր շոշափելի մասը վերադարձվել, բայց փոքր մասը վերադարձվել։ Եվ էլի հարցադրումը հնչում, թե բայց ոնց եղավ, որ հիմա գերիները վերադարձավ։ Ես դրա մասին երեկ գավառում եմ խոսել, եղավ հետևյալ կերպ, երբ որ ԱՄՆ-ի պետքարտուղարի տեղակալ Ֆիլ Ռիքերը եկավ Հայաստան և հարց տվեց, ասեց, իսկ արդյոք, որ ասեց, որ իրենք պատրաստում են շատ լուրջ ջանքեր գործադրել, որ գերիների վերադարձի պրոցեսը վերակենդանանա, որովհետև գիտեք, որ ցավոք սրտի երկար ժամանակ մենք գերիների վերադարձ չունեինք, և հարց հնչեց, թե արդյոք մենք նման քայլի դիմաց պատրաստ ենք, մենք էլ քայլ անենք, և մենք ասցինք իհարկե պատրաստ ենք և միշտ ենք պատրաստ եղել։ Ուզում եմ էլի կրկնել, որ դեռևս անցած տարվա դեկտեմբերից որոշակի քանակությամբ քարտեզներ փոխանակվել են, դրանք այն քարտեզներն են, էլի ուզում եմ ուշադրություն դարձնել, որոնք այսօր մեր միջև չեն, այսինքն մեզ չեն բաժանում իրարից, հայկական և ադրբեջանական կողմերի, դրանք այն քարտեզներն են, որոնք ցավոք հայտնի հանգամանքների բերումով գտնվում են ադրբեջանցիների թիկունքում, և մեզ համար զարմանալի էր, որ չնայած Ադրբեջանում արդեն այս ընթացքում բազմաթիվ զոհեր կային պայտականների վրա, քաղաքացիական մարդիկ, բայց Ադրբեջանը չէր քայլ անում, որպեսզի մենք այս գործը առաջ տանենք, ընդ որում ուզում եմ ասել, որ մենք ոչ թե քարտեզները փոխանակել ենք գերիների հետ, այլ մենք քայլի դիմաց արել ենք քայլ, և մենք էլի քայլի դիմաց պատրաստ ենք անել քայլ, որովհետև ավելի ճիշտ մենք սա նույնիսկ չէինք փոխկապակցում, բայց տեսնելով, որ Ադրբեջանը դադարեցրեց գերիների վերադարձը ստեղության նախկինում, մենք էլ դադարեցրեցինք քարտեզների վերադարձը, եթե գերիների վերադարձը դադարեցված չլիներ, Ադրբեջանում այդքան քաղաքացիական զոհեր չէին լինի ականների վրա։ Սա որպես ամփոփում և արձանագրում, և հույս ունեմ, որ որևէ մեկը այդ շահարկումները, այն պետք է դատապարտել, որովհետև մարդիկ 15 ընտանիք վերգտել է իրան, բայց շատ կարևոր է, որ մյուս ընտանիքների համար սա հույս է, որովհետև մենք խոսում ենք ոչ թե ուղղակի 15 գերեվարված մեր եղբայրների վերադարձի մասին, այլ խոսում ենք
Դերևարվածների վերադարձի պրոցեսը վերակենդանացնելու, վերսկսելու մասին։ Այսինքն սա առանձին անհատական մի կտոր, այսպես մի քայլանոց կոմբինացիա չի։ Սա պետք է լինի շարունակական, և նաև միջազգային մեր գործընկերները մեզ հավաստիացրել են, որ իրեն ջանքերը կրկնապատկելու են, եռապատկելու են, որպեսզի այս պրոցեսը միջևերջ գնա։ Այնպես որ երբեք բարի վերադարձ մաղթենք ոչ միայն նրանց, ովքեր եկել են, այլև նրանց, ովքեր պիտի գան։